Գիտելիքի օրվա կապակցությամբ սեպտեմբերի 1-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել է Սևանի Վլադիմիր Կարապետյանի անվան համար 3 հիմնական դպրոց, որտեղ ներկա է եղել նոր ուսումնական տարվա մեկնարկին նվիրված հանդիսությանը։ Ամենուր ծաղիկներ, ժպիտ ու ծիծաղ։ Սեպտեմբերի 1-ն է, նոր ուսումնական տարին մեկնարկեց։ Այս տարի Սևանի Վլադիմիր Կարապետյանի անվան համար 3 հիմնական դպրոցի աշակերտների համար այն յուրօրինակ էր, իսկ առաջին դասարանցիների համար մեծ ուրախություն, քանի որ նրանց գիտելիքի օրվա կապակցությամբ անձամբ եկել էր շնորհավորելու վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նոր Հայաստանի առաջին սեպտեմբերի 1-ի արթիվ շնորհավորելով վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ Նոր Հայաստանում ուսումնական պրոցեսը ոչ թե տառապանք պետք է լինի, այլ հաճույք։ Սիրելի առաջին դասարանցիներ, սիրելի աշակերտներ, սիրելի ուսուցիչներ, հարգելի քաղաքապետ, հարգելի տնօրեն, այսօր Նոր Հայաստանի առաջին սեպտեմբերի 1-ն է եւ այս փոքրիկները Նոր Հայաստանի առաջին դասարանցիներն են, ու այսօր այս դպրոցը այցելուն 111 առաջին դասարանցի, այսինքն 5 հատ 1 եղա, վերախ է, գոլդ համար եք դրում եք։ Ինչն է տարբերությունը և ինչը պետք է տարբերվի այս նոր իրավիճակում։ Կարծում եմ ամենակարևոր արձանագրումը հետևյալն է, որ Նոր Հայաստանում կարևորը պիտի լինի ոչ թե գնահատականը, այլ գիտելիքը, այսինքն ամեն աշակերտ և ամեն ծնող պետք է ոչ թե գնահատականի հետևից գնան, այլ գիտելիքի հետևից գնան։ Նոր Հայաստանում կարևոր է լինելու ոչ թե այն, ինչ անգիր են կարել, այլ Նոր Հայաստանում ավելի կարևոր է լինելու հմտությունը, ընդունակությունների զարգացումը։ Նոր Հայաստանում ուսուցիչը, դպրոցը իր առջև պետք է ոչ թե ուղղակի խնդիր դնի, որ երեխային ինչ-որ տվյալներ փոխանցի։ Նոր Հայաստանում դպրոցը պետք է երեխային պատրաստի թռիչքի, բարիս բուն իմաստով, որովհետև մենք բոլորս, յուրաքանչյուրս մեզ և մեր երկիրը, մեր հայրենիքը, մեր ժողովրդին պիտի պատրաստենք թռիչքի, որովհետև եկել են ժամանակներ, որ այո, մենք պետք է կարողանանք թռչել, մենք պետք է կարողանանք հասնել շատ բարձր նպատակների, մենք պետք է կարողանանք հասնել շատ բարձր արդյունքների։ Նոր Հայաստանում ուսումնական պրոցեսը ոչ թե տառապանք պետք է լինի, այլ հաճույք։ Եվ այս դժվարին խնդրի լուծման համար պետք է կարողանանք համախմբել մեր ուժերը, ոչ միայն ծնողները, ոչ միայն ուսուցիչները, ոչ միայն քաղաքական իշխանությունը, այլև ամբողջ հանրությունը, ամբողջ ժողովուրդը, պետությունը, կառավարությունը, որովհետև իսկապես Նոր Հայաստանի սեպտեմբերի 1-ը, առաջին սեպտեմբերի 1-ը խորհրդանշում է մի նոր էջ, եւ այդ նոր էջում մենք պետք է բոլորս ապրենք հաճույքով, ազատ եւ երջանիկ։ Ես ուզում եմ հաջողություն մաղթել մեզ բոլորիս։ Ես ուզում եմ երեխաներին հաջողություն մաղթել թռիչքի պատրաստվելու իրենց այս առաջին օրվա կապակցությամբ։ Ես ուզում եմ մեզ բոլորիս հաջողություն մաղթել թռիչքի պատրաստվելու մեր այս նոր ժամանակաշրջանում, որովհետև սա իսկապես Նոր Հայաստան է, նոր իրավիճակ է, և ես ձեր բոլորի աչքերի մեջ տեսնում եմ այդ նորության, այդ հավատի, ապագայի նկատմամբ վստահության զգացողությունը, և հավատացեք, ձեր աչքերից այդ զգացողությունը ոչ միայն չի պակասելու, այլև ամեն օրվա հետ ավելի ու ավելի հզորանալու է, որովհետև դուք մի ժողովուրդ եք, ով հաղթել է, և դուք մի ժողովուրդ եք, ով այլևս սրանից հետո երբեք չի պարտվելու և միշտ լինելու է հաղթողի դերում։ Եվ ուրեմն եկեք շնորհավորենք մեր հաղթական ժողովրդի, հաղթական զավակներին, ովքեր այսօր նոր էջ են բացում, նոր սեպտեմբերի 1-ով, նոր իրավիճակում, նոր երկրում, նոր ապագաներ կերտելուն ընդառաջ գնալով։ Շնորհավորում եմ բոլորիս։
Սեպտեմբեր 1-ի տոնական օրվա արդիվ երեխաներին, ծնողներին եւ ուսուցիչներին շնորհավորեցին նաեւ Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանը, դպրոցի տնօրեն Լուսինե Հովանիսյանը, հոգևոր հովիվ Տերնշան Քահանա Սարգսյանը եւ այլոք։ Մեծապես բարոյական արժեքով հարգելի դպրոցի տնօրենություն, հարգելի ծնողներ, ես ուզում եմ շնորհավորել մեր առաջի դասարանցիներին ուսումնական տարվա առաջին օրվա կապակցությամբ, մաղթելով ձեզ քաջ առողջություն, բերնալով կյանք ձեզ եւ ամենակարևորը գիտելիքներ ձեզ, որպեսզի ձեր կյանքը դասավորվի այնպես, ինչպես երազում են ձեր ծնողները։ Առիթից օգնելով ուզում եմ բարոյական արժեքով շնորհակալություն հայտնել ամբողջ Սևան համայնքի առջև ձեզ այսօր միջոցառմանը համապատասխանեց ներկայանալու համար, ես կարծում եմ մեր առաջի դասարանցիների համար մեծ ողջունվածություն կլինի եւ տարին կսկսեն այնպես, ինչպես կցանկանան դուք եւ իրենց ծնողները։ Շնորհակալություն այսօրվա հայցի համար։ Սիրելի դպրոցականներ, ուսուցիչներ, ծնողներ, շնորհավորում եմ մեզ բոլորիս սեպտեմբերի 1-ի գիտելիքի օրվա, ինչպես նաեւ նոր ուսումնական տարվա մեկնարկի կապակցությամբ։ Մեր օրը էլ ավելի տոնական այսօր դարձել, քանի որ շատ հաճելի անակնկալ էր եւ հատկապես առաջի դասարանցիներից ոչ բոլորին է բախտ վիճակվել, որ այսօր իրենց այս տոնական օրվան մասնակցում է պարոն վարչապետը։ Առանձնակի ջերմությամբ ուզում եմ շնորհավորել մեր դպրոցի թվով 111 առաջին դասարանցիներին։ Սիրելիներս, այսօր դուք ոտք եք դնում ձեզ համար բոլորովին անծանոթ մի աշխարհ, որտեղ ձեզ սպասում են բազում գեղեցիկ անակնկալներ։ Այսօրվանից դուք սկսում եք ձեր ճանապարհորդությունը հնչյունների, տարերի, թվերի զարմանահրաշ աշխարհում։ Ես ցանկանում եմ, որպեսզի դուք լինեք առողջ, լինեք ուսումնատենչ եւ հանդիսանալով մեր վաղվա օրվա կերտողները, դուք շենացնեք եւ հզորացնեք մեր հայրենիքը եւ մեր երազած Հայաստանը դարձնեք իրականություն։ Հայաստանի Հանրապետության բարձրաշնոր պարոն վարչապետ, մեծ արգով քաղաքապետ պարոն Մուրադյան, սիրելի տնօրեն, մանկավարժներ, պատվարժան հյուրեր եւ շատ սիրելի աշակերտներ, իհարկե շատ անակնկալ էր այս պահը, որովհետև այստեղ են ոչ պաշտոնապես, այլ որպես ծնող, որպես մարդ, ով եկել է այսօր ձեզ հետ միասին ուրախանալու գիտելիքի, գրի եւ դպրության օրվա։ Մենք վերստին ուզում ենք շնորհավորել մեր բոլոր աշակերտներին, առաջին դասարանցիներին, ուսանողներին, գիտության անդաստանի բոլոր մշակներ մեր մանկավարժներին եւ ցանկանալ, որ այս նոր ուսումնական տարին, որ այսօր այս պահին այլևս բացվեց, իր լուսավոր հարկի ներքո ընդունի մեր բոլոր երեխաներին, կրթվելու, դաստիարակվելու մեր հայրենիքի եւ պատմության լուսավոր էջերով, կրթվելու եւ դաստիարակվելու մեր հոգեոր բոլոր արժեքներով, եւ մեր հայցն է առաստված, որտերը անսասան պայի մշտապես ձեր բոլորի սրտերից ուսման հանդեպ սերը, նվիրումը, Թող Աստված օրհնի եւ զորացնի ձեզ բոլորին եւ բարի երդ ձեզ բոլորին սիրելի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շրջեց նաեւ դպրոցում, ծանոթացավ դպրոցի առօրյային, զրուցեց երեխաների եւ ուսուցիչների հետ, այնուհետեւ շարունակեց իր սեպտեմբեր 1-յան այցը հանրապետության մյուս դպրոցներ։ Սկսվեց նոր ուսումնական տարին, նոր Հայաստանում, նոր հույսերով ու սպասումներով։ Սուրեն Բարսեղյան, Գնել Հովանիսյան, Սևանի STV 1 հեռուստաընկերություն, Գեղամաուր։